Հարց, որի համաձայն այլևս 2024 թվականից մեքենայով Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջան գալը արգելվում է ձեզ համար, շարքային քաղաքացիներից բոլորիս համար, ովքեր ի վիճակի չեն լինի տարեկան 160,000 դրամի չափով դառնալ տուգանքի մատերիալ։ Այս պոպուլիստական թիմը, որ գալիս էր արագաչափերը ներքնաշորերով փակելով, զիմզիմովին պրիվետներ ուղարկելով, խոստանում էր, որ Սաշիկի արագաչափերը վերանալու են, բայց հենց այս պոպուլիստական խոսույթը օգտագործելով շահեց մեր միամիտ, հիասթափված բնակչության մի ստվար զանգվածի վստահությունը եւ ստանձնեց իշխանությունը միանձնյամ, անմիջապես սկսեց վրեժ լուծել քաղաքացիներից, հերթականորեն տարբեր պատժամիջոցներ կիրառելով։ Դրանք էին Արցախը Ադրբեջանի տարածքում ճանաչելը, մեր արցախցի հայրենակիցներին բռնի տեղահանման ենթարկելը, իրենց անմիջական մասնակցությունը չեն կարող այստեղ բացառել եւ արդեն գալիս ենք հազարավոր զոհերի մասին ենք խոսում, իսկ կոնկրետ այս պահին, քանի որ խոսում ենք Երևանի ավականու նախագծի մասին, որը պիտի հաստատվի կամ մերժվի, ես վստահ եմ, որ այն մերժվելու է, որովհետև սիրելի երևանցիներ, այս նախագիծը գալիս է բեռնաթափելու ոչ թե Երևանի կենտրոնը, այլ գալիս է բեռնաթափելու Հայաստանը հայ մարդուց, Երևանը հայ մարդուց, ովքեր ի վիճակի չեն լինելու ապրել այս պայմաններում, ուղղակի լքեն մեր սիրելի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ պարոն Գրիգորյան, գիտեք, հենց այս զարգացման ծրագրում դուք ասում եք, որ քաղաքացու միջին ամսական ծախսը մանրածախ առևտրի համար նախատեսվում է 80,000 դրամ։ Եթե բաժանում ենք 12 ամիսների մեջ, ստացվում է 13,500 դրամ։ Այսինքն 80,000 ամսական իր կենցաղային առաջին անհրաժեշտության պարագաների վրա ծախսող քաղաքացու գումարից գողանում ենք, թալանում ենք 13,500 դրամը, որպեսզի բարձրաստիճան չինովնիկների աշխատավարձերը բարձրացնենք, նրանց պարգևավճարները, աննպատակ պարգևավճարները բարձրացնենք։ Նաև ուզում եմ ասել, որ մեզ խոստանում էին, որ Սաշիկի արագաչափերը վերանում են, բայց դրանք դարձան ըստ մամուլում շրջանառվող լուրերի Մարիամ Փաշինյանի արագաչափեր, եւ նաև ուզում եմ ասել, որ պարոն վարչապետ աշխատող անձը, ով օգտվում է պատավատների այդ շքերթից, իր համար ինչքան է այդ տուգանքի չափը կարմիր գծերի պարագայում կայանելը։ Եվ նաև դուք ձեր գործընկերներ Արայիկ Հարությունյանին հարցրել եք կամ Տիգրան Ավինյանին հարցրել եք, իրենք վերջին անգամ երբ են մետրոյից օգտվել, նկարահանումներ իրականացրել, եւ եթե դուք ասում եք, որ ի նկատի ունեք, որ քաղաքացիները չկայանեն կարմիր գծերում, արդյոք դուք առաջին հերթին ի նկատի ունեք Արայիկ Հարությունյանին, ով արդեն օգտվում է ծառայողական բրոնե պատգեր թանկարժեք մեքենայից, եւ մյուս բոլոր չինովնիկներին, ովքեր նախկինում երթևեկում էին կամ տեսախցիկների առջև մետրոյով, բայց այժմ նրանց նույնիսկ քաղաքացիների ընդունելության ժամանակ հնարավոր չէ տեսնելը։ Շնորհակալ եմ։ Քանի որ դուք շարունակաբար ոչ մեկ, ոչ երկու, այլ 3-4 անգամ իմ հորդորներին չեք հետևում ու շարունակում եք այդ պրովոկատիվ ելույթները, կներեք, բայց պետքա ես պատասխանեմ։ Ուրեմն պետք չի մամուլի անվան տակ ծվարած ձեր կողմից ֆինանսավորող եւ ձեր կողմից սնվող աղբյուրներում ինչ որ բաներ շրջանառել, հետո դրանից հետո հենց այդ աղբյուրներին հղում կատարել։ Երկրորդը, ես շատ զարմացած եմ, որ դուք մինչև հիմա որևիցե հաշվի առնելով նաև թե ինչ քաղաքական ուժի եւ ում կողմից այդ քաղաքական ուժը ղեկավարվում փաստացիորեն հայտնվել եք ավականիում եւ այդ թալամբառը օգտագործելու մասով ոչ մի սահմանափակում չեք զգում։ Այսքանն է իմ արձագանքը, մյուս հարցերին չեմ ուզում արձագանքեմ եւ անհրաժեշտ չեմ համարում։ Պարոն Գրիգորյան, արձագանքում եմ, որ դուք վստահ եմ շատ լավ գիտեք եւ բոլորն էլ գիտեն, որևէ թալանի մաս չեմ կազմել, ազնիվ եմ եղել, անկեղծ եմ եղել եւ նույն ձևով շարունակելու եմ պայքարել։ Անկախ համակարգերից Հայաստանի Հանրապետությունում արձանագրում ենք, որ դեռ չի փոխվել այն համակարգը, որի դեմ դուրս էր եկել տուգանքի մատերիալ չհանդիսացող քաղաքացին։ Ուրեմն ինքը պիտի շարունակի չհանդիսանալ տուգանքի մատերիալ։ Մենք եւ դուք այս պահին լծված ենք, որպեսզի քաղաքացու կյանքը բարեկեցիկ դարձնենք։ Դուք մտածել եք ստորգետնյա, վերգետնյա
կայանատեղերի մասին, ունեք ծրագիրը, ունեք նախագիծը, տվեք, դրեք քննարկման, ինչու չեք շրջանառում, եթե չունենք հակառակ ինչ-որ մի բան, որը կարող ենք առաջարկել քաղաքացիներին, ապա միայն տուգանքի մատերիալ դարձնելով մեր քաղաքացիներին, մենք միայն բեռնաթափում ենք մայր Հայաստանը, որպեսզի հայր Ադրբեջանը գա եւ արդեն ճանաչենք Հայաստանը Ադրբեջանի տարածքում։ Ես գիտեք չեմ հասկանում, թե ոնց կարաք դուք մի կողմից խոսեք քաղաքացիների կյանքը ավելի բարեկեցիկ դարձնելուց, մյուս կողմից այդ նույն քաղաքացիների հետ հանդիպման ֆորմատը, որը առաջին հերթին հենց քաղաքացիների հետ հանդիպման ֆորմատ է, ոչ թե ավականների կամ ավականու եւ գործադիրի միջև քննարկման, առիթը բաց չթողեցիք նորից այդ չարչրկված արդեն ուղղակի պարզապես անհետաքրքիր դարձող օրակարգով լցնելու համար։ Շնորհակալություն։